Lipanani, Hezbollah, Dusak Suçuna. Այն մեզ մը ծեվացուցեր էր ինգզինք, որ շրջանի ամեն են մարդունակ խմպավորումն է։ Այսին նույնիսկ այն մեզ մը գներգայնար, որ հավասար է և ավելի զորավոր է իր դշնամիներեն, այսինքն իսայելեն ավելի զորավոր է և ամերիկայեն։ Մեզի պամը գիշեցնե այս պատմությունը, այլ ու գիշեցնե, մենք այդպես կսկայինք Կովկասի մեջ, որ մենք ամեն է մարդունակ պանակնենք, ինչ հիման վրա, որդև գամք ունինք, ուշ ունինք, բայց ձենք չունինք, ջոսներ չունինք, ոտուշ չունինք, կամ պավարար ոտուշ չունինք, իսկ ամեն է նշմարելի համիմադական, որ գարելի են, էլ հետևյալն է, որ այնպես ինչպես մենք Ռուսաստանի մեծ խոշոր հանքամանքին վստահած էինք, նույնն էլ Հեզբոլլան, Իրանի հանգամանքին վստահած է, որպես կարևորագույն հովանավոր, որպես այնպիսի ուժ, որ երբեք չի գրնար հրաժարիլ Հեզբոլլային։ Հիմա մենք հայերում մեջ ագանդագավի մարդիկ, որոնք խորին թե ռուսերը չեն հրաժարած մեզ մե, մենք ենք, որ չենք կրծած լավցույով վարվիլ, մենք է, որ չենք կրծած, մենք մեզի տրամատրել ռուսերուն, որպես հավատարիմ վստահելի դաշնակից։ Հիմա գրնալալ Հեզբոլլայի մեջ ալ մարդիկ կան, որոնք անոնք անույն սկացումները բիդյուն են անտե, իրեց մեջ բագաս պամը գա, թեր ավելին պետք էր դային, թեր ավելի հավատարիմ պետք էր լային, թեր ավելի կործագադար, գամագադար պետք էր լային այդ ուժերուն, այսինքն Իրանի։ Իսկ կարևորագույն գետը ան է, որ կարելի այստեղ նշել, Հեզբոլլայի ունեցած պատկերացումն է, որ ինքը պետութենեն ավելի բարձր է, այնպես ինչպես գաք մահայեր, իրենք զրենք պետութենեն ավելի բարձր գտասեն, ադոր համար Հեզբոլլային օրինակը սիրով գվորտեքրեն, պետության մեջ պետությունը ստեղծելու համար։ Որովհետև եթե պետությունը պիտի ներկայացնի հանրության և այդ հանրությունը հավատացած չէ իրենց, ուրեմն լավագույն ձևը ինչ է, պետությունը գրավել, կամ պետության ձոցի մեջ պետությունը ստեղծել, այնպես ինչպես Հեզբոլլան ըրավ, այնպես ինչպես այժմ Հեզբոլլային դաշտագից հայկական դաշնակցությունը, ուսակցությունը կմտած է, ուղիցևով դաշնակից են, նույն պատկերացում ունին, պետության մասին նույն միտքեր ունին, եթե պետությունը չզարայեց իրենց, իրենք ձևը պիտի գտնեն, որ պետությունը զարայեցնեն իրենց, կամ պետությունը հանդեսեն, կամ հիմա եվ որ չախչախվին, պետության թիմեն ասելով, որ պաշտպանեցեք մեզի, միջնորդ դարձեք, վնաս չունի, դրեք ձեր պետական գործունեությունը, մինչև որ մենք դարձյալ զորանանք և դարձյալ ձեզի ձունգի բերենք որպես պետություն, եթե անշուշտ այդ է կրացիներուն ծանգությունը նաև, եթե թուլադրեն տրացները, ոչ, պետությունները պետություններու հետ կործ գունենան, ոչ թե խմպավորումներու հետ։ Իսկ եթե պետական հասկացողությունը Լիբանանի մեջ չգա և չէ եղած, որովհետև հարանվանական հիմունքներ ունեցել է, այդ բանը մենք Լիբանանեն Հայաստան պետք չէ փոխանցենք, դաշնակության բյուրոն Լիբանանեն Հայաստան երբ փոխադրվեցավ, այդ հունդերը
հագաբեդական հունդերը լիբանանի մեջ պետք էր ցկեր հոն բարարթողքա ամբիշ հող որ կարելի այդտեղ ուրջացնել այսպիսի բաներ միչե որ արդաքին միջապնությամբ ամեն ինչ կետնին հավասարի բայց այդ հունդերը Երևան բերելով մենք ինչ երանգար ուզենք ունենալ ուզենք պետությանն ավելի բարձր կառուցումը ստեղծել որպեսի այլ պետություններ ստիպված լան հարվածելու եւ իրենց համար շատ հեշտ լա հարվածել այնպես ինչպես հիմա լիբանանի այդ պավորումները կհարվածվին ուսանելի երևույթներ են այդ օբիդի ուսանի մեկնարբիրի չուսանի ամեն բան պիտ կարծե որ ինքը ճիշտ է եւ պիտի պատճառաբանե եւ պիտի ասե որ լիբանան հարուկ յուրահարուկ վիճակ մնե եւ այլ ցեւ կարելի չէ պետք է մերուցենեն ավելի բարձր կառույցներ ստեղծվին յուրաքանչյուր համայնքի համար իսկ եթե համայնքը հայության նման ուզե լիբանանի մեջ դիմանալ պետք է այլ համանքի հովանավորությունը վայելի այսինքն հայը ստիպված մելա շիաներուն հովանավորությունը վայելի քաղաքական նվազագույնը այսպիսի մտորումներ լիբանանի մեջ գրնալ որ կորձեն եւ հետևանքներ կունենան այնպես ինչ որ գտեսնենք այսօրում բայց այդ հունդերը անգամ եւս ասեմ թող մնան լիբանանի մեջ